Բարև ձեզ հարգելի բարեկամներ, ես բժշկոյան Ժողաչի Գյոզյանն եմ, շարունակում եմ հաղորդաշարը նվիրված ձեր առողջապահական խնդիրներին։ Այսօր սեպտեմբերի 23-ն է, եթե չեմ սխալվում, այո, սեպտեմբերի 23-ն է եւ այսօր ես հանդես եմ գալիս ուղիղ եթերով, այնպես որ կարող եք զանգահարել եւ ձեր հարցերն ուղղել ինձ։ Կփորձեմ պատասխանել ձեր հարցերին, որքանով որ հնարավոր լինի։ Բայց մինչ այդ ես խոստացել էի անցյալ հաղորդման ժամանակ, որ կխոսեմ այսպես կոչված Royal Jelly մասին, որը ուրեմն ժելատինանման նյութ է, որով սննում են մեղուները իրենց թաքուհուն եւ իրենց ձագուկներին։ Եթե թարգմանենք անգլերենից Royal Jelly, շատ այսպես տարօրինակ թարգմանություն է լինում է արքայական ժելատին կամ ժել։ Ես իհարկե չէի ուզենա այդպես թարգմանել եւ առավել եւս թարգմանել արքայական, որովհետեւ թաքույների համայնքը ղեկավարվում է, կներեք, մեղուների համայնքը ղեկավարվում է թաքուհով, առավել եւս սա պետք է կոչվի թաքուհուն վայել ուտելիք, այնպես որ մեղուները գտնվում են ավելի շատ անգլիական, ուրեմն արքայական ընտանիքի, թագավորական ընտանիքի կարգավիճակում, այնտեղ իշխում է թաքուհին։ Եկեք մի զանգ վերցնեմ, սկզբից էլ վերցնեմ մի հատ, ու հետո շարունակեմ։ Այո, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես իվոն ձեզ հարցնեմ։ Այո։ Երբ օգնության կարիք ունեմ ձեր, որտեղ դեղերը երևի չեն օգնում թորանը։ 6 տարեկան երեխա է, ատամի պաստան եւ խոզանակը ատամը լելու ժամանակ փորձել է այդ խոզանակը եւ ատամի բան իրար քսել է լրի վերեսին խոզանակն ու պաստան լրի վերեսը դուրս է տվել բշտիկների նման միչել ուրացի նման է կարծում եք ինչ կարող է անել եւ ձեր օգնության կարիք եթե ունենք կամ ձեր մոտ կամ հիմա խորհուրդ տվեք ինչ-որ մի բան կսենք մի բան անենք Գիտեք ինչ Այո, շատ լավ։ Նախ եւ առաջ 6 տարեկան երեխան 6 տարեկան։ Եվ դուք ինչու եք ասում, որ իմ օգնություն եք։ Դուք բժշկին տարել եք երեխային։ Ուրիշ բժշկի տարել եք։ Այո։ Դեղեր են տվել կամում, բայց ոնց որ օգուտ չի տեսնում։ Ես մտածում եմ որ բուսական մի բան կա։ Հասկանալի։ Ես հասկացա թե ինչու եք ինձ զանգարել։ Ուրեմն խնդիրը նրանումն է, որ սովորաբար ցանկացած որևէ բան, ասենք ատամի մածուկը լինի կամ որևէ մի նյութ լինի, որը օրինական արտադրված է եւ վաճառվում է Ամերիկայում, ներքևում միշտ հեռախոսահամար է լինում եւ այդ հեռախոսահամարը թունավորման դեպքերի համար է։ Բնականաբար երեխան չի ընդունել եւ ուղղակի քսել է դեմքին, պետք է բաղադրությունը նայել, որովհետեւ բոլոր փորձերը կատարվում են սովորաբար մածուկները հաստատելու համար FDA-ը Food and Drug Administration-ը Ամերիկայի ցանկացած բան, որ գնում է մեր մարմիններսը կամ մաշկի վրա, ցանկացած բան, որ կարող է թափանցել մեր օրգանիզմը, պետք է հաստատվի FDA-ով, եթե ամերիկյան շուկա է մտնում։ Հիմա շատ հնարավոր է, որ ձեր երեխան, եթե իհարկե նախկինում երբևէ այդպիսի դեպք չի ունեցել, որ ինչ-որ բան ուտելուց կամ ինչ-որ մի բան կպնելուց այդպիսի ցան ունենա։ Չէ, ոչ ման ալերգիա չունի։ Ուրեմն պետք է նայել, թե այդ մածուկի բաղադրության մեջ ինչ կա եւ հասկանալ, թե որ մի կոմպոնենտը կարող է իրեն մոտ դա առաջացնել։ Սա իհարկե ներկայիս բուժման մասին չեմ խոսում, բայց ուզում եմ ապագայի համար զգուշացնել, որովհետեւ կան տարբեր մածուկներ եւ այդ մածուկների բաղադրությունները պետք է նայել, եթե ինչ որ կոմպոնենտներ կան, ուղղակի դուք չօգտագործեք այդ մածուկը հաջորդ անգամ երեխայի համար, բայց հետաքրքիր է, որ սա առաջին անգամ է ինքը օգտագործել։ Այո, բայց երևի մենք իրար ճիշտ չհասկացանք, որտեղ ոչ թե օգտագործել ատամները լվալու համար, այլ մածուկը Ես հասկացա, դեմքին է քսել եւ դեմքի վրա է դուրս եկել։ Ես ինչու եմ դեմքի վրա քսել է, իսկ թվում է մաշկը քերելով, բանով երևի մածուկը մեջ տամը։ Հասկացա։ Եթե մարմինը, եթե առաջին անգամ չի, որ ինքը օգտագործում է
սորաբար ատամները մաքրելու համար նշանակում է երեխան Միշտ օգտագործում։ Այո, ուրեմն երեխան լորձաթաղանթի հետ շփվելուց, ինչպես է լինի մածուկը քսելուց, պետք է լորձաթաղանթին շփվի։ Եթե լորձաթաղանթին շփվելուց ինքը այդպիսի ռեակցիա չի տվել, բայց դեմքին քսելուց տվել է, գիտեք, լորձաթաղանթը նույնիսկ շատ ավելի նուրբ է, քան թե դեմքի մաշկը։ Ես ուղղակի մտածում եմ, թե դեմքի մաշկի վրա ինչ նյութ կարող է լինել, որ ռեակցիայի մեջ մտներ մածուկի մեջ եղող նյութին եւ առաջացներ ինչ-որ մի երրորդ նյութ, որը կարող էր հանդիսանալ այդպես ալերգեն, բայց եթե ինքը քսել է, կարող է ինքը վիրավորել փոքր միկրո տրավմաներ առաջացնել մաշկի վրա։ Կներեք, ես բարձրաձայն մտածում եմ, ես չեմ կարող մտքով մտածել, ես պիտի խոսելով մտածեմ։ Ուրեմն շատ հնարավոր է, որ այդպես ուրեմն ծակոտկենության հետևանքով մտել է մաշկի կամ քրտնագեղձերի կամ ճարպագեղձերի մեջ եւ այնտեղ ինչ որ ռեակցիա է առաջացել։ Օրինակ, բերանի խոռոչում մենք ճարպագեղձեր այդպես չունենք, բայց ունենք դեմքի վրա։ Հավանաբար ճարպագեղձի խնդիր է առաջացել։ Գիտեք, պետք է բերեք երեխային, ես մի հատ տեսնեմ, որովհետեւ շատ հնարավոր է, որ երեսի վրայի ճարպագեղձերի այդ բացվածքների մեջ է մտել եւ այնտեղ ինչ որ մի ռեակցիա է եղել, դուք համենայն դեպս կարող եք առայժմ բավական չեզոք մի բան օգտագործել, որը ալովերայի ջել կարող եք վերցնել ու թեթևակի քսել, աշխատեք սկզբում մի փոքր մաս քսել ու տեսնել կհանգստանա թե չէ, իսկ այն կորտիկոստերոիդները, բաները, որ կարող է տան, կարող է լավ չլինել երեխայի համար, կամ ժամադրություն վերցրեք, գիտեք ինչ, վաղը զանգահարեք, ես վաղը առավոտյան չեմ լինելու կլինիկայում, բայց դու կարող եք տեքստ ուղարկել ինձ, իմ հեռախոսահամարը 818 53366 է, դուք ինձ տեքստ ուղարկեք, հիշեցրեք, ես գտնվելու եմ դատարանում դուրս գալուց հետո, եթե դուք տեքստ ուղարկեք, ես եթե շուտ դուրս եկա դատարանից, անպատճառ ձեզ հետ կզանգահարեմ եւ հնարավոր է, որ հենց վաղն էլ տեսնեմ երեխային, ինձ ուղղակի հետաքրքիր է տեղադրությունը ցանի, որովհետեւ երբեմն եթե այսպիսի գծով է լինում է ցանը, կարող է ստամոքսի հետ կապված լինել։ Ուրեմն պետք է տեսնեմ եւ ցանի տեղակայությունը եւ տեսակը եւ ուղղակի մաշկը ուսումնասիրել։ Երեսը ճակատով, պրոշները ճակատ։ Չէ, դա ուժեղ ռեակցիա է, դա շատ հետաքրքիր ռեակցիա է, կարող է ուղղակի պատահականություն լինի եւ ուրիշ մի բան էլ լինի իրեն մոտ։ Իսկ մարմնի վրա ոչ մի ցան չկա, ոչ մի բան չկա։ Չէ, գիտեք ինչ է, ոչ մի բան չկա։ Հիմա այս 2 օր առաջ մի անգամից մարմնի վրա լրիվ բլտիկների մասը դուրս ոտքերը, այս հետևի մասը, ձեռքերը, բլտիկ դուրս Հա, դուք հասկանում եք, հիմա արդեն ընդհանուր ռեակցիա է։ Դրա հետ է կապված։ Դա ընդհանուր ռեակցիա է եւ շատ հնարավոր է, որ իրեն մոտ լինելու էր, կարող է լինի այսպես կոչված foot mouth, ուրեմն այդպիսի բան կա, կարող է վիրուսային ինչ-որ մի բան լինի կամ բակտերիալ մի բան լինի, բայց քանի որ ինքը երեսը քերել է, շատ ավելի արագ արտահայտվել է երեսի վրա։ Ամեն դեպքում դուք վաղը ինձ տեքստ ուղարկեք, ես ձեզ կզանգահարեմ, երեխային կտեսնեմ ու հետո կորոշենք, կարող է ուղղակի զուգադիպեց կամ ակտիվացրեց դեմքի վրայի արտահայտությունը ինչ-որ մեկ այլ հիվանդության, որը պետք է զարգանար, ուղղակի այդպես շատ ավելի արագ եղավ։ Եղավ։ Մտհամարը դրախոսի։ Ահա։ Տամբոլ ժամանակ կգրվի, եղավ, շատ լավ։ Շնորհակալ Խնդրեմ, սիրով։ Շատ լավ։ Եվս մի զանգ եւ անցնեմ ուրիշ խոսակցության, ասեք խնդրեմ, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուղղակի մի հարց ունեմ, շատ փոքրիկ գիտեմ ժամանակը կարճ է, եթե արյան մեջ A1C1 տոկոսը արյան diabetes շաքարի տոկոսը 6.5 է, դա հնարավոր է դիետայով առանց տեղընդունելու բուժել։ Ուրեմն նայելով ուղղակի։ Հա, շատ հրաշալի հարց եք տալիս եւ մի ամբողջ, այսպես երևի 4 ժամանոց լեկցիայի բան է, բայց ես հիմա կարճ պատասխանեմ ձեզ։ Ընդհանրապես շատ տարբեր գործոններ կան, որպեսի, օրինակ ես որպես բժիշկ, երբ մտածում եմ արդյոք պետք է դեղ տալ կամ դեղ չտալ, ընդհանրապես ընդունված կարգ է բժշկության մեջ, որը դժբախտաբար չի կիրառվում, չեմ ուզում գնալ խորանալ պատճառների մեջ, բայց ընդհանրապես եւ ճնշման դեպքում եւ շաքարի դեպքում սովորաբար պետք է մոտ 1 տարի դու անես ամեն ինչ,
մարդու տարբեր ուրեմն սննդակարգը փոխես, փորձես որևէ ալտերնատիվ բաներ օգտագործել, այն է ասենք բուսական միջոցներով, համապատասխան վարժություններ եւ այլն, ակտիվություն եւ այլն, եւ այդ մի տարվա ընթացքում, եթե չկարողացավ կարգավորվել, իհարկե եթե շատ բարձր չի բնականաբար, նոր արդեն անցնում ես դեղորայքային միջոցների։ Հիմա, քանի որ A1C1 պետք է լինի ինքը դուք ընդհանրապես պատկերացնում եք, թե դա ինչ է, ինչ թեստ է։ Դուք տեղյակ եք այդ թեստից։ Ես իշքան որ պատկերացնում եմ արյան մեջը շաքարը 3 ամսվա պարունակություն։ Okay, դուք ուրեմն չեք պատկերացնում։ Ես հիմա ավելի մանրամասն ասեմ, դուք կհասկանաք, հա, եւ դուք մենակ չեք։ Ես չեմ կարծում, որ որևէ մի հիվանդի ընդհանրապես բացատրում են նորմալ թե ինչ է։ Ուրեմն արյունը հենց լսում է, ես ուղղակի խոսում եմ ուրիշ սենյակից։ Հա, հասկանալի է, ես ուղղակի ուզում եմ մեխանիզմը հասկանաք, որովհետև շատ կարևոր է, որ հիվանդը ընդհանրապես իր հիվանդության մասին տեղյակ լինի ու թեստերից էլ հասկանա, որպեսզի համապատասխան քայլեր ձեռնարկի կամ լուրջ մոտենա բուժմանը կամ հասկանա հետևանքները եւ այլն եւ կարողանա ճիշտ բուժում օգտագործել։ Ուրեմն պատկերացեք մեր արյան անոթները, արյան անոթների մեջ անցնում է արյունը։ Արյունը ինքը մեծամասամբ բնականաբար ջուր է եւ ջրի մեջ լուծված տարբեր պրոտեիններ, ամինաթթուներ, աղեր եւ այլն, ճարպաթթուներ, խոլեստերոլ եւ այլն։ Եվ կան արյան հիմնական 3 տեսակի ուրեմն գնդիկներ՝ կարմիր գնդիկներ, սպիտակ գնդիկներ եւ տրոմբոցիտներ։ Տրոմբոցիտները դրանք արյան մակարդելության են նպաստում, սպիտակ գնդիկները դրանք տարատեսակ սպիտակ գնդիկներ են, ընդհանուր անվան տակ, դրանք մեր բանակի բջիջներն են եւ ուրեմն երրորդ տեսակի բջիջները, որոնց շնորհիվ կարմիր գույն է ստանում արյունը, դրանք արյան կարմիր գնդիկներն են, էրիթրոցիտներն են։ Հիմա էրիթրոցիտների մեջ կա հեմոգլոբին։ Հեմոգլոբինը ինքը կազմված է երկաթից եւ ասենք 4 ձեռք ունի երկաթը եւ ամեն ձեռքում ինքը այսպես կլորավուն մի հատ պրոտեին է բռնում սպիտակուց եւ թոքերով անցնելուց այդ սպիտակուցին կպնում է թթվածինը եւ հետո հյուսվածքներով անցնելուց ինքը այդ թթվածինը տալիս է, ինքը ածխաթթու գազը վերցնում է եւ տանում է դեպի թոքեր, որ դուրս տա։ Բայց ինչ է լինում։ Արյան մեջ բնականաբար պետք է շաքար լինի, որովհետև շաքարը բոլոր բջիջների համար հանդիսանում է էներգիայի աղբյուր։ Այսինքն շաքարը մեզ պետք է, ինչպես ասենք մեքենային պետք է բենզինը, հա։ Եվ ինչ է լինում, երբ որ շաքարը նորմալ չափսի է, ինչ որ մի չափսի շաքար մտնում է կարմիր գնդիկների մեջ եւ կպնում է այդ հեմոգլոբինին։ Այդ երկաթով սպիտակուցին կպչած է մնում։ Եվ նորմալ պետք է լինի մինչեւ ասենք 5.7, մաքսիմում 5.9, այսպես, հա։ Բայց եթե նորմայից բարձր է շաքարը, շատ ավելի է մտնում կարմիր գնդիկի մեջ շաքար եւ այդ շաքարի կպած, հեմոգլոբինին կպած շաքարի ցուցանիշը այդ A1C-ն է։ Եվ ինչ է կատարվում, եթե անգամ շաքարի քանակը դուք ասենք դիետայով, դեղերով եւ այլն կարողանում եք իջացնել, 3 ամիս է պետք, որպեսզի ցածր վիճակում տարբերություն առաջանա կարմիր գնդիկի մեջ եւ արյան մեջ շաքարի ուրեմն քանակի, որ շաքարը դուրս գա կարմիր գնդիկից եւ մտնի արյան մեջ։ Դրանով եւ կպակասի A1C-ն։ Հիմա ենթադրենք, թե մեկը շաքարախտով հիվանդ է եւ իրեն A1C-ն, ասենք 6.4 է։ Մենք ուրեմն տալիս ենք դեղեր, փոխում ենք դիետան եւ այլն, եւ 3 ամիսը մեկ, երբ ստուգում ենք այդ A1C-ն, եթե շատ կանոնավոր ձևով եւ երկարաժամկետ շաքարը եղել է ցածր վիճակում, բնականաբար այս ավելորդ շաքարը, որը կպել էր հեմոգլոբինին, ինքը դուրս է գալիս եւ A1C-ն քիչ է եւ ցույց է տալիս, որ ձեր ջանքերի շնորհիվ լինի դա ձեր վարժություններ անելու, լինի դա ձեր դիետան փոխելու, լինի դա ձեր ներվային սիստեմը հանգստացնելու, որտեղ ստրեսները ավելացնում են շաքարի դուրս գալը դեպի արյուն եւ այլն, ուրեմն արդյունավետ է ինչ որ դուք անում եք, A1C-ն ցուցանիշ է, որ երկարատև 3 ամսվա ընթացքում ասենք
Շաքարը ինքը ցածր երկարատև եւ կանոնավոր ցածր է եղել։ Եվ դրանով բժիշկը պետք է կարողանա կողմնորոշել արդյոք բուժումը արդյունավետ է թե ոչ։ Եթե բուժման ընթացքում A1C-ն գնալով բարձրանում է, նշանակում է բուժումը արդյունավետ չէ։ Եւ երբ որ հիվանդները օգտագործում են բորդյուրին հասկացողությունը, այդպիսի բան չկա, բորդյուրին բառ չկա, կա borderline, ուրեմն բժիշկները borderline են ասում, հիվանդները հասկանում են բորդյուրին։ Դա այն է, երբ որ A1C-ն այնպիսի թվերի մեջ է, որ նախա ուրեմն դիաբետիկ է, նախաշաքարախտային է, դեռ ամբողջությամբ շաքարախտով չի տառապում, ուղղակի ինչ-ինչ պատճառներով կարող է ասենք շատ ստրեսային կյանք ունենա, վերջին մի քանի ամսվա ընթացքում շաքարը բարձրանում է եւ A1C-ն մի քիչ բարձր է լինում, լինում է 5.9, մինչև ասենք 6 եւ այլն եւ այդ դեպքում պետք է միջոցներ ձեռնարկել։ Եթե մեկը ստրեսային կյանքով է ապրում, ինչքան էլ որ դու բույսեր տաս, ինչքան էլ դեղ տաս, ստրեսը առաջացնում է կորտիզոլի մակերիկամներից կորտիզոլի ուրեմն դուրս մղում դեպի արյուն, որովհետև ստրեսի ժամանակ մենք պետք է շարժվենք, պետք է փախնենք, պետք է կռվենք, ինչ որ մի բան պետք է անենք, իսկ մեզ էներգիա է պետք դրա համար, ուրեմն կորտիզոլը մակերիկամներից դուրս է գալիս, լյարդին ստիպում է որպեսզի նա շատ շաքար դուրս բերի արյան մեջ եւ ինչ էլ ուզում ես անես, եթե մարդու կյանքը ստրեսային է, դու բոլոր քո միջոցներով հանդերձ կորտիզոլը չես կառավարում։ Ուրեմն միայն բույսերով կամ դեղերով բուժելը շատ քիչ բան է, պետք է ամբողջական մոտեցում լինի շաքարախտով հիվանդին եւ հատ առ հատ։ Մեկի մոտ կարող է լինել ասենք գենետիկ մուտացիաներ, կարող է լինել ուրեմն ժառանգական խնդիրներ, այդ մարդուն ուրիշ կերպ պետք է վերաբերվել։ Եթե մեկը ուղղակի հանգիստ կյանք է ապրում, ուղղակի նստում է, չի շարժվում, այսօրվա երեխաները ես շատ վախենում եմ, որ այդ զումով դպրոց գնալու, տանը նստելու պատճառով սկսելու են գիրանալ, որովհետև չեն շարժվելու, չեն վազվզելու, դուրս չեն գալիս, փարքեր չեն գնում, դրա համար պետք է դա էլի նկատի ունենալ եւ մարդիկ էլ աշխատում են ամբողջ օրը նստած, եթե առաջ գնում էին աշխատանքի շարժվում էին, հիմա կոմպյուտերների առաջ են, իրենց մոտ էլ կարող են նման տեսակի բաներ առաջանալ, երբ եթե նաեւ կա հակում գիրության եւ հակում շաքարը բարձրանալու, որովհետև ծնողները շաքարախտուն ունեն եւ այլն, ուրեմն այդ մարդուն էլ բոլորովին ուրիշ ձևով պետք է վերաբերվել։ Հիմա կան մարդիկ, ովքեր որ իրենց մոտ զգայունությունը դեղերի հանդեպ չկա, ուրեմն պետք է հսկայական ուշադրություն դարձվի նրանց դիետայի մոդիֆիկացիայի վրա, հա։ Դրա համար ես չեմ կարող ձեզ ասել, որ ձեր 6.4-ը ուրեմն միայն դեղերով պետք է արվի, թե ոչ։ Եթե դուք ուղղակի նստում եք ձեր կտերեք հետևի վրա եւ չեք շարժվում ձեր կամքից անկախ, հիվանդի մասին եմ խոսում, ես ձեր մասին էլ կոնկրետ չեմ ասում։ Եթե հիվանդը չի շարժվում կամ ունի դեպրեսիա օրինակի համար, հիմա ունի շաքարախտ եւ ունի դեպրեսիա, դեպրեսիայով մարդուն ստիպի, որ ինքը գնա վազվզի կամ քայլի կամ չգիտեմ թռնի կամ парի, այսինքն ակտիվություն ցույց տա։ Պետք է յուրաքանչյուր հիվանդին այնքան լավ տեղեկություններ հավաքել իրենից, ժամանակ դնել հիվանդի վրա, որ հասկանալ, թե ինչ պատճառներ են տարել շաքարախտի զարգացմանը, արդյոք սա շաքարախտ է, թե բարձր շաքարի քանակություն է, արդյոք սա գենետիկ մոտեցում է, թե մարդու կյանքի ապրելակերպի իրեն հոգեկան վիճակի հետ կապված վիճակ է, իրեն աշխատանքի հետ է կապված, թե իրեն ընտանեկան հարաբերությունների հետ է կապված։ Գիտեք, օրինակ հիմա մենք միահավոր պանդեմիա ունենք Ամերիկայում, ամբողջ աշխարհով էլ, բայց Ամերիկայում էլ հսկայական պանդեմիայի թմրամոլության։ Մեր երեխաները եթե թմրամոլ են, որ մի մայրը կարող է լինել հանգիստ իր կյանքում, եթե իր երեխան թմրամոլությամբ է զբաղվում, ել չեմ ասում, եթե եւ ամուսինը եւ երեխան է թմրամոլ, հա, եւ այդպիսի դեպքեր շատ կան։ Ուրեմն այդ կինը անընդհատ անհանգիստ վիճակի մեջ է, հոգեկան անհանգստություն ունի, ինքը դեպրեսիայի մեջ է ընկնում, ինքը կամ չի ուտում, կամ ընդհակառակը ուտում է շատ եւ կարող է շաքարը բարձրանալ։ Եկեք դրա համար եմ ասում, որ ես ընտրել եմ այդ մասնագիտությունը եւ այդ բոլոր կրթությունները ստանում, որ կարողանամ ճիշտ հասկանամ պատճառը եւ փորձեմ մարդու նույնիսկ ընտանեկան հարաբերությունները շտկել կամ իր աշխատանքի մասին խորհուրդ տամ, որ աշխատանքը փոխի, եթե հնարավոր է, որովհետեւ չես կարող դու ապրել այդ նույն ձևով ու ուզել, որ բժշկի գնալով կամ հաբերկուլ տալով ամեն ինչ լավանա։ Հասկանում եք ինչ եմ ասում։
Դրա համար հիմա ձեր կոնկրետ օրինակը ես դեպքը չգիտեմ, բայց հնարավոր է լավ աշխատելու դեպքում, եթե ես ունեմ հիվանդ, օրինակ, որը ինձ հետ միասին այսպես թիմով աշխատում է եւ իր ընտանիքն էլ թիմով աշխատում է, դուք չեք կարող ունենալ շաքարախտ եւ ձեր ընտանիքում, ասենք, պատրաստեն, չգիտեմ, այնպիսի ճաշեր եւ առանձին ձեզ համար պատրաստեն ճաշեր, որոնք անհամապատասխան են ընտանիքի շաքարախտով տառապող մարդու, ուրեմն, կարգավիճակին։ Հասկանում եք, ինքան շատ բաներ կան շաքարախտի ժամանակ, որ պետք է փոփոխության ենթարկվի եւ ամեն մի անհատը ունի իր անհատական կարիքները, անհատական կառուցվածքը, անհատական մոտեցումը։ Ես ունեցել եմ հիվանդ, որից ես ուղղակի հրաժարվել եմ։ Հիմա էլ, օրինակ, հենց հիմա այս պահին ես իմ չափազանց սրտի կսկիծով հրաժարվել եմ որևէ մի բան անել 12 տարեկան մի երեխայի, որովհետեւ ես անում եմ ամեն ինչ, ծնողը անում է ամեն ինչ։ Երեխան տեղը չի շարժվում, որ վեր կենա վազի, որովհետև այն օրը, որ ինքը մի հատ վազում է, մի քիչ ակտիվանում է, շաքարը լրիվ հարյուրների մեջ է, որ օրը, որ ինքը նստում է եւ այս անպետքությունը, որ ոչ մի երեխայի պետք չի, ամբողջ օրը նստած հեռախոսով կամ լեփթոփով կամ պլանշետով զբաղվում է, 300-ի մեջ է։ Ես հրաժարվել եմ իրեն հետ զբաղվելու, որովհետև ես այլևս անկարող եմ բարկանալու, նեղվելու եւ ուղղակի դա իմ վրա չի նստի, եթե ես մի մարդուց փող վերցնեմ, որը չի անում այն, ինչ որ ես իրեն ասում եմ, կամ ծնողը ասում է, եւ ծնողներն են մեղք։ Հասկանում եք, այսպիսի բաներ կա։ Ուրեմն պիտի հիվանդն էլ ուզենա բուժվի, հիվանդը պիտի կարողանա ընդունել քո խորհուրդները եւ դու էլ պիտի կարողանաս այսպես 360 աստիճանով դիտել այդ տվյալ հիվանդին եւ անհրաժեշտության դեպքում բուժմանը միացնել եւ սննդի մասնագետի եւ վարժությունների մասնագետի եւ այլն, որ ամբողջ աշխատանքի շնորհիվ մարդը լավանա։ 6-4-ը հնարավոր է սննդակարգով անել, բայց սննդակարգի հետ միասին պետք է լինի ֆիզիկական ակտիվություն։ Ուղղակի պետք է նաեւ հասկանալ, թե այդ տեսակը առաջին տեսակ է, երկրորդ տեսակ է, տարիքը, սեռը եւ այլն եւ կարելի է բույսերով սննդակարգի փոփոխությամբ եւ նաեւ ֆիզիկական ակտիվությամբ։ Չնայած ասեմ ձեզ, որ ես տարիներ շարունակ ունեմ մի հիվանդ, որ ինձ մոտ սկզբում գալիս էր ցավերի համար, ինքը շաքարախտեր ուներ, այդ կնոջը ինքն էլ շատ մեծ ցանկություն ունի ամեն ինչ անելու, պատրաստ է ամեն ինչ անելու։ Այդ կնոջ մոտ ոչ մի կերպ շաքարը չի իջնում։ Ոչ մի կերպ, ուզում է վազվզի, ուզում է ջիմ գնա, ուզում է ուտելիքը փոխի, ուզում է բան չուտի, ուզում է բույսերով ինչեր ենք փորձել, ասեղնաբուժության ինչով ենք փորձել, այդ մարդու մոտ չի շտկվում։ Կան մարդիկ, որոնց մոտ ուղղակի մեխանիզմերը խախտված են եւ չես կարող որևէ բան անել։ Ստիպված պետք է այդ մարդը անշուշտ խմի դեղեր, որպեսզի դեղերի միջոցով կարողանա իջեցնել եւ չվնասել իր ներվային սիստեմը, իր աչքի ուրեմն հատակը, իր երիկամները, ներվային վերջույթները, ուղեղի սնուցումը եւ այլն։ Կներեք շատ երկար խոսեցի, բայց շատ շնորհակալ եմ Բժշկության, բայց մի հատ միայն Ֆրեզնոից եմ ես զանգում, իսկ հնարավոր է ասենք կարող են մենք Ֆրեզնոից գանք ձեր մոտ, գիտեմ որ այս մի անգամվա գալու բան չէ, դուք կարողանաք այդ հեռավորության Ջանս, ինձ մոտ Ֆրեզնոից են գալիս, Սան Ֆրանցիսկոից են գալիս, Լաս Վեգասից են գալիս, դուք կարող եք մի անգամ վերցնել ժամադրություն եւ կարող ենք այնպես հարմարացնել, որ ես ձեզ ասենք շաբաթվա վերջին տամ, որ ուրիշ հիվանդներ շատ չլինեն, կարող ենք նստել 1-2 ժամ, 3 ժամ, ինչքան որ պետք է, մանրամասն քննարկենք եւ հետո կարող եք դուք գնալ եւ եթե ինչ ժամանակ է պետք ձեզ համար ինչ որ շատ որոշակի կարգավիճակ ստեղծել, ասենք ինչ պետք է ուտեք կամ ինչ պետք է անեք, բայց նորից եմ ասում, շատ կարևոր է որ տվյալ հիվանդը ինքն էլ ցանկություն ունենա եւ ակտիվորեն մասնակցի եւ իր ընտանիքի անդամներն էլ ակտիվորեն մասնակցեն։ Դա շատ կարևոր բան է։ Չեմ կասկածում, հիվանդը շատ մեծ ցանկություն ունի եւ ինքը շատ բան է, հասկացող է, էլի ամեն ինչ։ Հասկանալը մեկ, բայց անելն էլ երկուս, հասկանալ կարելի է, բայց կարելի է չանելու։ Բայց դուք ինձ հասկացաք ինչ եմ ասում։ Շատ լավ։ Ինքը վստահ եմ կանի, իսկ շաբաթօրերն էլ աշխատում եք, չէ՞ դուք ուրեմն։ Ես ճիշտ ասած մինչև այս անցյալ կիրակի օրը աշխատել եմ ամբողջ ժամանակ 7 օր, եւ շաբաթ եւ կիրակի։ Անցյալ կիրակի ես առաջին անգամ իմ կյանքում
չեմ ունեցել հիվանդներ, որովհետև որոշել եմ կիրակի օրերը չաշխատել, վերջապես։ Ուրեմն շաբաթ օրը աշխատում եմ, դուք կարող եք վաղին զանգարել, էլի կարող եք տեքստ անել, եւ ես ձեզ հետ զանգարեմ, շաբաթ օրը ես դասավանդում եմ առավոտյան, դասավանդելուց հետո ես ունեմ հիվանդներ, բայց անպատճառ ձեզ համար ժամանակ կգտնեմ, եթե դուք շաբաթ օրը ուզենաք գալ։ Իսկ եթե շաբաթ օրվա գալը ձեզ համար Ֆրեզնոյից շատ ավելի ուշ է լինելու, ուրեմն մենք կարող ենք կիրակի օրը որպես բացառություն նորից կիրակի օրը հանդիպենք։ Շատ շնորհակալ եմ։ Խնդրեմ, սիրով։ Ուրեմն ես ձեզ տեքստ կանեմ Շատ լավ։ եւ դուք ինձ կպատասխանեք ինձ դեպի կտակ ժամադրություն։ Եղավ, շատ լավ, շատ լավ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Շատ։ Սիրով։ Սա լավ առիթ էր, որ ես մի քիչ էլ A1C-ի մասին խոսեմ։ Գիտեք, էլի զանգեր կան, բայց խնդրում եմ, արդեն երկրորդ շաբաթն է, չեմ կարողանում այս ջելիի մասին խոսեմ, որովհետև մեկը հարց տվեց եւ ես ուզում եմ պատասխանել։ Հուսամ այդ պարոնը լսում է։ Ուրեմն այդ Royal Gel-ին ինքը քանի որ հանդիսանում է սնունդ, թաքու եւ փոքրիկների համար, իսկ թաքուհին թաքուհին չկա, փեթակը չկա, չէ՞, որքան ես հասկանում եմ։ Եվ փոքրիկների սերունդի համար մենք ամեն ինչ անում ենք, իսկ մեղուները ունեն շատ բարձր ինտելեկտ։ Ուրեմն պետք է այդ ջելի մեջ լինեն շատ կարևոր նյութեր, կան եւ ածխաջրեր, եւ ջուր, եւ ճարպաթթուներ եւ սպիտակուցներ, շատ յուրահատուկ սպիտակուցներ, որոնք ունեն շատ բուժական հատկություն։ Ուրեմն լավ բաների մեջ մտնում են տարբեր վիտամիններ։ Վիտամին B1, B2, B5, B6, B3, B9, B8, B7, այսինքն մի խումբ B խմբի վիտամիններ մտնում են այդ ջելիի բաղադրության մեջ։ Բացի դրանից, այս արքայական կամ թաքու ջելին ինքը պարունակում է նաև հակաօքսիդացիոն եւ հակաբորբոքիչ հատկություններ ունի։ Հակաօքսիդացիոն հատկությունները շատ նպաստում է, որպեսզի բջիջները չվնասվեն։ Երբ մենք ռադիացիայի ենք ենթարկվում, տարբեր նյութեր, տարբեր տոքսիններ եւ այլն վնասում ծակոտկեն են սարքում մեր բջիջները, այդպիսի օքսիդացիա են ենթարկում, ուրեմն այս ջելին ինքը հակաօքսիդացիոն հատկություն ունի, այսինքն մեր բջիջների պաշտպանման հատկություն ունի։ Բացի դրանից կա հակաբորբոքային հատկություններ, եւ հակաբորբոքումը շատ կարեւոր է, իհարկե, որովհետեւ նա հատուկ ուրեմն նպաստում է, որ մեր իմուն համակարգի բջիջները արտադրեն նյութեր, որոնք նպաստեն բորբոքման, ուրեմն բորբոքման process-ի իջնելուն։ Բացի դրանից, կներեք շտապում եմ, որովհետև ժամանակս լրանում է, բացի դրանից սիրտ անոթային հիվանդությունների ռիսկն են իջեցնում, որովհետև հնարավորություն ունեն խոլեստերոլի եւ վատ խոլեստերոլի եւ ընդհանուր խոլեստերոլի քանակը իջեցնելու։ Ուրեմն այս Royal Gel-ին նպաստում է, որ մեր վատ խոլեստերոլը, այսպես կոչված LDL-ը, low density lipoprotein, եւ ընդհանուր խոլեստերոլի մակարդակը իջնի։ Դե բնականաբար խոլեստերոլը եթե իջնում է, բայց նորմայի մեջ պետք է լինի։ Գիտեք, չափից դուրս իջեցնելը դա ամենամեծ հիմարությունն է, որ կարելի է անել, որովհետեւ դրա պատճառով եւ վիտամին D չենք ունենա, եւ ստերոիդ հորմոններ, սեռական հորմոններ չենք ունենա, ներվային համակարգը կխախտվի եւ այլն։ Ուրեմն պետք չի շատ իջեցնել, պետք է նորմալ վիճակում լինի։ Բացի դրանից Royal Gel-ին, որ երևի բոլորս էլ գիտենք, որ շատ հաճախ եթե վերքերը չէին բուժվում, չբուժվող վերքերը կամ որպեսի վերքերը արագ բուժվեն, մեղր միշտ օգտագործել են, մեղր հալալ յուղ, չէ, ասենք օգտագործել են։ Եվ մեղրը այս Royal Gel-ին կարողանում է խթանել վերականգնումը, վերանորոգումը հյուսվածքների, վնասված հյուսվածքների բջիջների։ Պետք է ասեմ, որ հաճախ շաքարախտով տառապող մարդկանց վերքերի բուժման մեջ կարող է արդյունավետ չլինի, բայց երբ ես ասենք դնում եմ այսպես արեգակի ճառագայթների պես ասեղներ, շատ հրաշալի բուժվում են շաքարախտով հիվանդների վերքերը, շատ հրաշալի ձևով։ Խնդրում եմ, եթե դուք ունեք շաքարախտից չլավացող վերքեր, անպատճառ զանգարեք ինձ։ Ես ունեմ բազմաթիվ հիվանդներ, որոնց վերքերը բուժվել են եւ բավական կարճ ժամանակ։ Մի խոսքով այդ ջելոյի օգտագործումը մի քիչ հստակ չէ, բայց եթե ասեղնաբուժության հետ միասին անենք, շատ հնարավոր է, որ նպաստի բուժմանը։ Բացի դրանից նպաստում է կոլագենի առաջացմանը, որովհետև եւ կոլագեն կա նրա մեջ, կոլագենը հենց մաշկի վերականգնման համար շատ կարեւոր նյութ է։ Բացի դրանից, երբ մենք կնճիռներ ունենք, դրանից է որ կոլագենը պակասում է, ուրեմն ինձ մոտ
ես ժամանակին ունեի, չգիտեմ հիմա ունեմ թե չէ, բայց ձեռք կբերեմ, կոլագենային եւ royal jelly մասկաներ կան, որոնք լավ են դեմքի համար։ Ուրեմն բացի դրանից կարող է royal jelly-ն նպաստել ճնշման իջեցմանը, շատ կարևոր բան է եւ փորձերը ցույց են տվել, որ ճնշումը իջեցնում է։ Նաեւ royal jelly-ն նպաստում է նորմալ առողջ ուղեղի ֆունկցիաներին։ Ուրեմն եթե դուք օգտագործում եք հենց այդ անտիօքսիդանտ հատկությունների շնորհիվ ուղեղի վնասումը կարողանում է կանխարգելվել։ Բացի դրանից երբ աչքը չոր է, մենք կարող ենք օգտագործել եւ տեղային ձևով, ինչպես վերքերի համար, եւ աչքի չորությանը կարող է վերականգնվել, բացի դրանից ունի հակածերանալու էֆեկտ, լավ առողջ իմուն սիստեմի համար նպաստում է եւ կարող է menopause կանայք, ովքեր ունեն որոշակի այսպես տաքություններ եւ այլն, մենոպոզի ժամանակ նպաստում է այդ մենոպոզի դաշտանադադարի այդ սիմպտոմների համար։ Ես պետք է ավարտեմ այսօր հաղորդումը, որովհետեւ ինձ արդեն 2 անգամ զգուշացնում է, որ իմ ժամը ավարտված է։ Շնորհակալություն, որ դուք դիտում եք եւ շնորհակալություն ձեր զանգերի համար։ Կհանդիպենք մյուս 4 շաբթի ուղիղ եթերում ժամը 7-ին։ Ստեսուն ձեզ։